գիտեք են ռուսական մի հատ ասացված կար իժու յասնա որ այս ամենը սկսվել է Գագիկ Ծառուկյանի հայտնի ելույթից հետո Վարգավաճ Հայաստան կուսակցության հատուկ նիստում։ Իքին Զորաբյան նաև Արթուր Դասյանի միջնորդության մեջ է նշվում, որ դեռևս նյութերը նախապատրաստվել են ամիսներ առաջ։ Արթուր Դավթյանի իր միջնորդության մեջ ինչ ասես, կարող էր նշել, որ նյութերը դեռևս նախապատրաստվել են, ասենք խորը միջնադարում կամ մեր թվարկությունից առաջ 6-րդ դար։ Խորապես հասկացում եմ, որ Վազգեն ազգանունը չեմ հիշում, կներեք, որտեղ իրեն վերջի անգամ կարծես թե տեսել եմ 2012 թվականին։ Ես վստահ պնդում եմ, որ որևէ ցուցմունք, որ Գագիկ Ծառուկյանը Վազգեն ազգանունը Պողոսյանին կամ X-ին կամ Y-ին գումար տվել է ընտրական կաշառք բաժանելու համար, չկա եւ չի կարող լինել այն պարսպաճարով, որտեղ նման բան չի եղել։ Իքի Զորաբյան տեղեկացանք եւ Վարդան Ուկասյանի եւ Վարդան Ես այդ պահարցին արդեն պատասխանել եմ։ Մենք միգուցե ուշ 100 անգամ, այո, մեր բազմաթիվ падգամավորների, մեր տարածքային բոլոր պատասխանատուների, մորքուրների, հորքուրի գանձերի, բոլորի ուրեմն տներում, գրասենյակներում, քերու հարսների, բաժանաղների, բոլորի տներում ուրեմն հետա խուզարկություն իրականացվել է, արգրավել են տանը ինչ կա, չկա, համբյուտեր, հեռախոսներ, երեխաների հեռախոսները, որոնցով երեխաները ուրեմն հեռավար, ուրեմն իրենց դասերն են անում, ամեն ինչ արգրաված է։ Հույս ունեմ այս խառնակ ժամանակները կանցնեն։ Բոլորիս եւ բոլորից մաղթում եմ բարձր արևային, ամառային տրամադրություն, ամեն ինչ լավ է լինելու։ Ես ակնկալիք ունեմ, որ դատարանը չկատարի քաղաքական պատվեր եւ վճիր կայացնող դատավորը հավատարիմ մնա բացառապես միայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքին, հավատարիմ մնա արդարադատությանը, ոչ թե կատարի քաղաքական պատվեր։ Դա իմ ակնկալիքն է։ Միանշանակ ունեմ, իհարկե ունեմ նման մտահոգություն։ Հո երեխա չեք, ինչի՞ մասին։ Ձեր գրասենյակում էլ խոզարկում։ Այո, իմ գրասենյակում։ Ես չգիտեմ, ուրեմն ես դեռ ոչ, ինչքան գիտեմ, ոչ, ես չեմ գնացել Հանրապետության 47 հասցեում տեղակայված Բարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական գրասենյակի իմ աշխատասենյակում, որտեղ վերջի անգամ ես եղել եմ երևի 3 կամ 4 տարի առաջ, այո, խուզարկություն է իրականացվել, ինչ որ իրենց ասելով թղթեր են մանեկել, որպիսի փորձեն կապ, ինչ որ կապ հիմնավորում գտնել Նաիրա Զոհրաբյանի եւ լսեք, Նաիրա Զոհրաբյան եւ ընտրական կեղծիկ, հասկանում եք, ասենք դա երևի եթե 21-րդ դարի աբսուրդների բարարան հրապարակվի կամ աբսուրդների հանրագիտարան, Նաիրա Զոհրաբյան ընտրական կեղծիկ, հասկանում եք, էլ ուրիշ բան չեմ ուզում ասեմ, էլի։